սկսվեց իշխանությունը Հայաստանում թխլինքներից գախված բարի բուն եւ փոխաբերական իմաստով։ Միֆը թե Նիկոլա կամ Նիկոլականները ունեն լուրջ աջակցություն հասարակության մեջ վերջապես ծխվեց։ Առաջարկվել է եղբայր ուզում ես քաղաքապետ դառնա, շատ լավ, քեզ օգնում ենք, որ ընտրվես քաղաքապետ։ Նախապայմանը մենք պիտի դնենք, որտեղ մեզանից է կախված կընտրվես թե չէ, մենք էլ չենք դնում։ Իշխանափոխություն անելու ակտիվ եւ ագրեսիվ բարելավ իմաստով տրամադրված հատվածը ֆիքսվեց։ Ռոպե առաջ ժողովուրդը պիտի դուրս գա փողոց։ Ռոպե առաջ։ Այդ թվում պատերազմական իրավիճակ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ին ուղիղ կապ է հաստատել Ալյանս Կուսակցության նախագահ, արդեն ընտրված Երևանի ավականու անդամ Տիգրան Ուրիխանյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան, այս հնարավորությունը ընձեռելու համար։ Նախ երևի թե շնորհավոր եմ, հա, հաղթանակի հետ կապված ընտրության։ Ինչ կասեք արդյունքների մասին եւ որքանով սպասումներն արդարացվեցին։ Կարծում եմ շնորհավորելու բան չկա, ցավոք սրտի ՊՊ-ն 0.2% փոխարեն ստացավ մի փոքր ավել, եւ դրա համար շնորհավորելու բան չկա։ Այն ավանտյուրան, որը հիմա արդեն սկիզբ է առել, քվե փախցնելու, մանդատ փախցնելու, այսինքն այդ ավագանու թվականակ ապահովելու, Հայկ Մարությանի հետ արդեն կարծես թե պարզվող խաղերի հետ կապված տխրություն են առաջացնում, հետևաբար այն գերնպատակը, ծրագրային նպատակային առաջնային կետը, խոստումը, որը մենք տալիս էինք, ասել է թե ազատագրել Երևանը, դեռ կորեկտ ասած լավ ԿՊ-ականներից, այդ խոստումը իրականացնելը շատ ավելի դժվար է դառնում, ցավոք սրտի տանը նստած մնացած մեր քաղաքացիների պատճառով, բայց իշնորիվ նրանց, ովքեր գնացին տեղամասեր եւ ըստ էության ձայն տվեցին իշխանափոխության օգտին, դա անշուշտ տեղի ունենալու է, պրոցեսը սկիզբ առած է։ Ամենայն դեպս եկեք միմյանց շնորհավորենք եւ մեր հայրենակիցներին շնորհավորենք այն առիթով, որ պարզվեց իշխանությունը Հայաստանում թխլինքներից գախված է բարի բուն և փոխաբերական իմաստով, ու միֆը թե Նիկոլա կամ Նիկոլականները ունեն լուրջ աջակցություն հասարակության մեջ վերջապես ծխվեց, դրանից բխող հետևանքներով հանդերձ, պրոցեսը սկիզբ առած է, այդ առումով այո, իսկ ինչ վերաբերում է քաղաքապետարանում կամ Հայաստանի կառավարման համակարգում որևէ պաշտոնի, դրա վերաբերյալ շնորհավորել ոչ մի դեպքում, պետք չի, վաղուց արդեն հայտարարված է, որ չկան ոչ հավակնություններ, ոչ էլ ցանկություններ, կամի ցանկություն վերադարձնել մեզ, ձեզ, մեր հայրենակիցներին, մեր հայրենիքը։ Այսքան։ Պարոն Ուրիխանյան, այսօր մեկնարկել է վերահաշվարկ եւ պարզվեց այսօր զարմանալիորեն, որ եւ ազգային առաջընթաց կուսակցությունն է դիմել վերահաշվարկի համար եւ Մայր Հայաստանը։ Ինչ կասեք այս գործընթացի մասին եւ արդյոք հաջողվելու այդ 1-2 մանդատով վերընտրել Ավինյանին քաղաքապետ։ Եթե նպատակը Ավինյանին վերընտրելն է, ուրեմն շատ տխուր է, եւ այդ կուսակցությունները, որոնք դուք նշեցիք, որ դիմել են վերահաշվարկի համար, չնայած ես որքան գիտեմ, այդ բառացիորեն ռոպեների տվյալով ընդամենը 1 դիմում կա վերահաշվարկի, բայց կարող է արդեն ինտենսիվության առումով եւ առավել պատրաստական լինել, չեմ ասում տարածքայինորեն, հասանելիությունը, տեղեկատվական առումով եւ այլն, այս բացարձակ մեծամասնությունը մարդկանց ոչ ասեց ընտրություններին ու առաջին հերթին այն ընտրություններին, որը կազմակերպված էր այս իշխանություն կոչվածի կողմից, սա մեկ, երկրորդ, ընդդիմադիր ուրեմն ձայները կամ ընդդիմադիր ձևացող եւ իսկապես ընդդիմադիր ուժերի օգտին տրված ձայները, այդ ու հանդերձ ընդդիմադիր ձայները, ինչ է, եւ նույնիսկ այս փոքր մասնակցության դեպքում
այդ ընդդիմադիր քվեները ավելի շատ են, քան իշխանության օգտին տրված քվեները։ Հետևաբար մարդիկ պատրաստ են իշխանությանը ոչ ասել, հետևաբար եթե տեղի ունենա, այսպես ասեմ, որևէ բաց, որտեղ ցանկ բաց մախինացիաներ են, բաց մախինացիաներ, մեքենայություններ, ավագանու քվեները դասավորելու համար քաղաքապետի ընտրության առումով, մարդիկ անմիջապես դուրս են գալու փողոց, մենք էլ դրա կազմակերպիչ, մենք էլ դրա գաղափարական եւ գործնական քարոզիչ միանշանակ, մարդիկ դուրս են գալու, դուրս են գալու փողոց, եւ եթե պիտի պրոցեսը տևեր, ասենք, մի երկու ամիս, կտևի մի երկու շաբաթ, սրանց վերջ տալու պրոցեսը մայրաքաղաքում եւ հանրապետությունում ընդհանրապես։ Ամեն դեպքում Հայկ Մարությանն առաջարկում է նաև ձեզ, հա, բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին, զարմանալիորեն նշելով նաև Հանրապետություն կուսակցության անունը, որպեսզի իրեն ընտրեք քաղաքապետ կամ գնանք մի նոր քաղաքապետի Երևանի ավականո ընտրությունների, այս երկու տարբերակների վերաբերյալ կուզեի ձեր կարծիքը, պարոն Ուրիխանյան։ Իմ անձնական կարծիքը հետևյալն է, եթե նոր ընտրություններ տեղի ունենան, հասարակությունը, որը տեսավ, որ իշխանությունը փսլինքներից կախված է, հասարակությունը, որը տեսավ, որ իշխանությունը մոբիլիզացնելով ողջ մարդկային, այսպես ասած, վարչական, ֆինանսական ռեսուրսը, ապօրինի ճնշումներ, ազդեցություններ եւ այլն, եւ այլն, մի 3-3.5 հազար մարդը հազիվ կարողանում հնդիկներով, պարսիկներով, այլ օտար երկրացիներով եւ գյուղաբնակներով ապահովել քաղաքապետարանի հարակից Ռուսաստանի հրապարակում, եւ նաեւ հասարակությունը, որը տեսավ այս ընտրությունները, բնականաբար այս անգամ գնալու է եւ իսկական ընդդիմադիրների օգտին տալու է բացարձակ ամբողջական քվեր։ Հետևաբար սա մեզ համար շատ ձեռնտու տարբերակ է։ Սա մեկ, երկրորդ, եթե Հայկ Մարությանը իսկապես ընդդիմադիրը, պարզ, ամեն ինչ պարզ, շատ հստակ, շատ շիտակ հիմա իրավիճակը, եթե Հայկ Մարությանը ընդդիմադիրը, այսինքն եթե Հայկ Մարությանը համաձայն չի Հայաստանը Արցախը ծախելու հետ, 5.5 միլիարդ դոլար արտաքին պարտից միայն լափելու հետ, այդ տարիների ընթացքում պետական բյուջեն մսխելու հետ, ասենք Երևան լակոտների այսօր իբր իշխանություն հանդիսացող առանձին անհատների ճող ցոփ հուշվայդ կյանքի հետ, ամառանոցների, առանձնատների, մեքենաների, բանկային հաշիվների եւ արտասահմանյան ունեցվածքի հետ, եթե նա համաձայն չի այս ամենի հետ, ուրեմն նա պիտի հիմա ամեն ինչ անի, որպեսզի Երևանում հանկարծ ու հանգարց քպեական իշխանություն չհաստատվի։ Այդ նույն նախկին սև ու սպիտակի ազգիս բաժանած երիտասարդը, եթե դա իսկապես նպատակ է, ուրեմն նա պիտի հիմա համաձայնվի իր իսկ օգտից բխող առաջարկին, այսինքն առաջարկը ո՞րն է եղել մեր կողմից, որ հնչեցվել է, որ նետվել է դաշտ, առաջարկն եղել է եղբայր, ուզում ես քաղաքապետ դառնա, շատ լավ, քեզ օգնում ենք, որ ընտրվես քաղաքապետ, նախապայմանը մենք պիտի դնենք, որտեղ մեզանից է կախված, կամ ընտրվես թե չէ, մենք էլ չենք դնում, մենք ընդամենը ասում ենք, ընդամենը ասում ենք, եթե մեկ վարչություն, մեկ ծառայություն, ընդամենը, ոչ փող քաղաքապետներ, ոչ վարչությունների պետեր, ոչ դպրոցների տնօրեններ, ոչ պոլիկլինիկաների ղեկավարներ, ոչ ՊՕԱԿ-ների եւ այլ ձեռնարկությունների, այսինքն այդ ամբողջ լափաման եմ թվարկում բոլոր ժամանակների իշխանությունների համար, էլի ոչ մի բան, ընդամենը վերահսկողություն, որպեսզի կարողանանք սրանց եւ նրանց ու բոլորի ողքեր մեղավորները պատժել, ինչու ոչ։ Պատասխանը պարզ է, եթե նա չարեց, ուրեմն նա պայթում է այն փուչիկի նման, որի կասկածները վաղուց իվեն բոլորի մոտ կար։ Պարոն Ուրիխանյան, լավ, եթե պատկերացնենք, որ հա ինչ որ կերպ այդ քաղաքապետի ընտրությունը կայացավ, հետո ինչպես եք պատկերացնում այդ կոալիցիոն համագործակցությունը եւ դիսկոմֆորտ չեք զգալու ձեզ Անդրանիկ Թևանյանի եւ Հայկ Մարությանի, հա, թիմակիցների հետ մեկ, այսպես ասած, դաշինքում։ Եթե խոսքը վերաբերում է անձամբ ինձ, ապա ես ոչինչ անելու ոչ նպատակ, ոչ ցանկություն, ինչպես նշեցի, չունեմ։ Իմ համար էս ամենը զուտ բացառապես քաղաքական process է, իշխանապետություն իրականացնելու համար։ Հետևաբար ես Երևանի կոմունալ կենցաղային եւ մունիցիպալ այլ ոչ բնութագրերն ուսումնասիրելու, չնայած դրանց լավ տեղակ են, ոչ էլ դրանցով զբաղվելու եւ ոչ էլ գործավարականից բխող գործողությունների ֆունկցիաներ կատարելու նպատակն եմ։ Շատ պարզ եմ ասում, իմ նպատակը եւ նաեւ իմ գործընկերների նպատակը իշխանապետությունն է։ Այս առումով համագործակցելու կա բոլորի հետ, եւ Անդրանիկ Թևանյանի,
եւ դարձի եկածների, մյուսների, ովքեր ժամանակին իշխանության մեջ են եղել կամ իշխանամետ են եղել, բոլորի հետ, ինչպես կասեին, բացի սատանայից, բոլորի հետ սատանային վռնդելու համար։ Պարոն Ղանյան, ձեր խոսքերից ի՞նչ է բխում, դուք գալու եք մանդատի ձեր հետևից, թե ինքնաբացարկ եք հայտնելու, որտեվ այսօր գլխավոր ինտրիգը նաև սա է, հա, թե Տիգրան Ուրիխանյանը եւ Արտակ Գալստյանի մանդատները ինչ կերպ են լինելու, որտեվ ըստ էության դուք նաև քվեարկությանը մասնակցելու հնարավորություն գուցե չունենաք։ Ես իհարկե ունեմ եւ ունենալու եմ, իմ մասին խոսք չկա, եւ բացարկի մասին դա արդեն առիթ ունեցել եմ հայտարարելու, մանդատից հրաժարվելու ապացույց, որ ինձ չի հետաքրքրում Երևանի կառավարումը, այս փուլում ինձ հետաքրքրում է իշխանապահությունը, տեղի ունենալու անպայման քաղաքապետի ընտրությունից հետո, այսինքն եթե մարդիկ կան, որոնք հույս ունեն, որի մանդատը պետք է ուրիշը վերցնի, հետո իրան կարող է համոզեն, առնեն, խաբեն, տանեն, բերեն, կամ էլ չգիտեմ այդ մարդուցի մանդատի հետ խաղերը թողեն մի կողմ, ձեր եթերից օգտվելով հորդորենք, ինչ վերաբերում Արտակ Գալստյանին, Արտակ Գալստյանը պիտի մանդատը ստանա եւ պիտի գա մասնակցի քվեարկության, եթե դա եղավ Եվրոպայի միության հետ եւ այլ բազմաթիվ պետությունների ու մեջպետական միավորումների հետ Հայաստանի Հանրապետության ստորագրած կոնվենցիաները մտնելու են իշխանության հարավարևմտյան մասը։ Պարոն Ուրիխանյան, ավելի քան պարոն Ուրիխանյան, խորհրդանական ընտրությունների ժամանակ արտահերթ եւս, հա, մի շարք քաղաքական ուժեր ասում էին, որ գալու ենք, որպեսզի քշենք այս իշխանությունը եւ այլն, մենք տեսանք, որ նույնիսկ, այսպես ասած, խորհրդանական, հա, պատգամավորի մանդատով դա չհաջողվեց, արդյոք ավականու մանդատը հերիքելու է ձեր ասած այս իշխանությունը քշելու տանելու համար։ Չէ, խորհրդարանում ունենալով 27+7, հա, ընդդիմադիր ներկայացիչ իհարկե իրեն կարող էին անել, եթե ոչ ամեն ինչ, ապա շատ ու շատ բան։ Իհարկե կարող էին։ Բայց եթե ես ձեզ իջեցնեմ մի քանի միլիարդ դրամի տենդեր տարբեր, ասենք, ուղղություններով, ավտոպարկի, պետական ավտոպարկի, հատկապես ուժայինների թարմացումից սկսած վերջացրած ճանապարհաշինությամբ, առողջապահական տենդերներով, պետպատվերներով եւ այլն, հա, չթվարկեմ, ապահովագրականների ու բանկերի կվոպաներով, մյուս, բնականաբար ձեր մոտ ցանկությունը անմիջապես իշխանապահություն անելու, հələ մի փոքր ինչ ժամանակահատվածով, ոնց որ ստվերվելու է, խամրելու է այդ ցանկությունը։ Եվ անալոգիան պարզու ակնհայտ է, չէ՞, այսինքն ով չգիտի Հայաստանում, որ այսօրվա խորհրդարանական անդիմությունը համագործ անդիմության մի մասը, մեծ մասը համագործակցում է, իսկ մյուս մասն էլ Նիկոլ Փաշինյանի իշխանության կառուցելու մեջ ունի գլխավոր գերագույն դերակատարում։ Հետևաբար այս հարցը թույլ տվեք վերաձևակերպել հետևյալ առումով։ Այո, իհարկե, նաև պատասխանով, իհարկե, ավագանո մանդատը ոչինչ է այս դեպքում, բայց քվե տված ժողովուրդը, դուք հասկանում եք, նաև բոլորն են հասկանում, նաև անակնկալն ու սպეციფიկան այս ընտրությունների արդյունքի եւ հատկապես ընդդիմադիր քվեի, բողոքական քվեի արտաբերման իմաստով, սա նշանակում է, որ իշխանապահություն անելու ակտիվ եւ ագրեսիվ բարելավ իմաստով տրամադրված հատվածը ֆիքսվեց։ Դուք համաձայն եք, որ քերեական գործով անցնող մի ամբողջ կուսակցության հիմի վերնախավի կալանավորված լինելու պարագայում, այո, այն հռետորաբանությամբ, այն կոչերով եւ այն հստակ դիրքոպատժելու մասին խոսող դիրքորոշմամբ, որով հանդես եկավ մեր թիմը այս ընթացքում, այդ թիմի օգտին ձայներ տված, տեղամաս գնացած, անթակույց, տեղամաս գնացած, քվեարկած, նաև բաց արտահայտվող զանգվածը պատրաստ է փողոց դուրս գալու։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ պատրաստ է։ Եվ մենք ձեր հետ հասկանում ենք, չէ՞, որ իշխանական, պրոիշխանական 3.5 պասիվ գյուղերից բերված զորրով մեր հայրենակիցների եւ հարգարժան հանրապետության հարգարժան հյուրերին դիմաց 20,000 մարդ, որ դուրս եկավ, ինչ գալի դեպքում։ Իսկ 30,000, իսկ 50,000,
Իսկ չէ՞ որ ընդամենը մեր Երևանի բնակչության 1%-ը, եթե հայտնվեց փողոցում իրավիճակը փոխվելու։ Մարդիկ պիտի պատրաստվեն փողոց դուրս գալու։ Սա է ճանապարհը, ոչ մանդատը, ոչ խորհրդարանական պատգամավորական կարգավիճակը կամ ոչ էլ այլ բան։ Այս պարագայում նաև ոչ էլ իշխանություն։ Նույնիսկ իշխանություն ունենալը իշխանավորներին այսօր չի օգնելու լուծել և չի փրկելու, չի օգնելու լուծել իրենց առաջ դրված ինքնապահպանման խնդիրը, ասենք ասեմ։ Փողոցն է ճանապարհը, այսինքն ուզում եմ նորից կարճ ամփոփել, այս ընտրությունները ցույց տվեցին, որ մարդիկ պատրաստ են ու դուրս են գալու փողոց, դեռ դա լինելու է շատ արագ, շատ շուտով։ Ես ճիշտ եմ ընկալում, պարոն Երխանյան, որ անկախ նրանից Տիգրան Ավինյանը կբազմի քաղաքապետի աթոռին, թե Հայկ Մարությանը, ելքը ձեր նշած սցենարն է։ Ելքը միանշանակ շատ կարճ ժամանակահատվածում ՀՊԱ-ական թերքահպատակ, խափած, ստած, լեկտիվություն արած ու անող, երկինս ծախած, էժանով ծախած ու դեռ ծախելու ցանկություն ունեցող իշխանություններին վռնդելն է, շատ արագ է ու երկի։ Ինչ կապ ունի ով քաղաքապետ, այս պարագայում կապ չունի ով վարչապետ է նույնիսկ, որովհետև ոչ վարչապետ գոյություն ունի ըստ իս, ոչ իշխանություն գոյություն ունի այլանդակների խունտա, որը զավթել է այդտեղը իր կարծիքով, իրենց կարծիքով, իրենց թվալով մեր հին ու հինավուրց ազգի առաջնորդի դերը բավեցնելով կարող են ոչինչ ասնել երկիրը, ոչ չի լինելու։ Ելքը այո դա է։ Ամեն դեպքում իշխանության դուխը տեղն էր, Նիկոլ Փաշինյանը սպառնում էր, որ բորձյուրներ են լպստելու, ասֆալտի հետ դիետա են պահելու և այլն, պարոն Օրիխանյան, այսպիսի հռետորաբանության հետ կապված ինչ կասեք, արդյոք դեռ իշխանություն այսպես ասած հենարաններ ունի իր աթոռները պահելու։ Դե հենարանը որն է, այն որ խրխրալով ղժումը արդեն ձենը կտրված պրծած վիճակով, իսկ հրապարակից նույնիսկ մի աջակցության չչոց չի գրալիս, հա՞, այն դմդմփում տակին հանեցին, ոնց որ դասականը ասում էր, ոնց էր ասում, ինչ որ լուրջ դրսի, ինչ որ հա մեծ ուժեր, բան այդ ուժեր պայմանական կոչված, տակից հանեցին, պարզվեց, որ Նիկոլը թղթիկով կարդացող ոգելից խմիչքների ազդեցության տակ բեմը արտակում հայտնված ընդամենը մի քանի հազար հոգու մոտ տպավորություն ստեղծելու փորձանող մարդը, այստեղ ո՞րն է աջակցությունը, որտեղ ուժայիններն են աջակցությունը, այն բոլոր ուժայինները, որոնք ամաչում են, այսինքն նկատի ունեմ ծառայողները, նկատի ունեմ այդ անվտանգությունը ներքևը գետնի վրա ապահովողները, ոչ թե պաշտոնյաները, որոնք լապելով են զբաղվում և կերակրատաշտից օգտվում են, այն ուժայինները, որոնք որ ամանջում են այսօրվա իշխանության իշխանություն կոչել, ամանջում են ենթարկվել հրամաններին, ես չեմ տեսնում հենարան այսօրվա իշխանությանը։ Իսկ ժողովուրդը երբ որ դուրս եկավ, ոչ թե եթե, այլ երբ որ դուրս եկավ փողոց, ապա որևէ այլ հենարանի մասին խոսակցություններն արդեն դառնում են անիմաստ։ Պարոն Օրիխանյան, մենք ինչ փորձում ենք այս քաղաքային, հա, արդեն դեռ չձևավորված իշխանության ճգնաժամի լուծումները գտնել, Ստեփանակերտից արդեն նահագնացող լուրեր են հասնում, որ իրավիճակը գնալով ավելի լարվում է, կրակոցներ արդեն կան, ինչ կասեք, հա, այս մասին, արդյոք մենք ավելի մեծ ճգնաժամի առաջ ենք կանգնելու, քան քաղաքային ընտրություններն էին։ Եթե Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունը և տարածաշրջանային ավանդյուրան մեղմ ասած, որը սկիզբ դրվեց 18 թվականին կամ դրանից էլ առաջ, և այս իշխանություն կոչվածների ձեռամ բերեց, հանգեցրեց պատերազմի ու հետո Հայաստանի հայտարարակ վիճակին, առանց մանրամասնելու բոլորին պարզ այսօրվա վիճակը, սա ուղիղ ցուցանիշն է, ավելի ճիշտ ուղիղ ցուցադրող, բնորոշող լակմուսն է, թե ինչ զարգացում, հավանական զարգացումներ են լինելու այդ հետև, իսկ ժամանակային առումով ամեն ինչ շատ արագ է զարգանում, հետևաբար վատագույն սցենարը իհարկե, դրա մասին էլ բազմիցս խոսել է, այդ թվում վերջին շրջանում
անընդհատ խոսել եմ բոլոր հնարավոր հարթակներով պասպորտ էսկալացիայի, վտանգի, պատերազմի մասին, նոր հետևաբար այո, վատագույն զարգացում այդ նոր էսկալացիան, նոր լայնածավալ պատերազմն է, Հայաստանի ռազմական պոտենցիալը այսօր հայտնի է բոլորին, Հայաստանի հնարավորությունները տարածաշրջանում գործընկեր պետությունների ընդհանրապես արտաքին գործընկերների հետ, այդ թվում ռազմավարական գործընկերոջ հետ, հայտնի է բոլորին իրավիճակը հարաբերություններում, հետևաբար ինչ ա լինելու Հայաստանի հետ, ով ա պաշտպանելու Հայաստանին, եթե էսկալացիան եղավ, բնականաբար հզորացող Ադրբեջանը և դրան աջակցող Թուրքիան հարցերը լուծելու են շատ արագ, ինչ ա տեղի ունենալու մեր երկրի հետ, հավանաբար այն պատմական օրինակապության շրջանակներում, ըստ որի 100 տարի առաջ, դրանից էլ առաջ անընդհատ կրկնվել է ներքին դավաճանների իրագործած ծրագիրը, այսպես կոչված, նորից կրկնվելու է դա, եթե ոչինչ արագ չփոխվի, արագ փոխելու համար շատ արագ պետք է իրականացնել իշխանապահություն, շատ արագ փոխել բանակցողին, շատ արագ նոր ռենցերի վրա դնել դաշնակիցների հետ հարաբերությունները, շատ արագ ռեգիոնում այլ պետությունների և գերտերությունների շահերի համադրության և հակադրության հիման վրա շատ արագ, այս խոսքը գնում ամիսների ընթացքում, լուծել Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցը։ Իսկ ամեն այնքան պարզ է, այնքան պարզ է, այսօր ուսանողին կամ աշակերտին հասանելի պարզության մեջ է։ Ամեն դեպքում երևանցիների առնվազն 72%-ը անտարբեր մնաց, հա, սա որևէ բացատրություն ունի, ինչով է, հա, պայմանացրել այդ վտանգները եւ այլն, ինչքան էլ որ ահազանգվեց, ամբողջ քարոզարշավի ժամանակ ասվեց, բայց մարդիկ չուզեցան, սրանում իր մեղավորությունն ունի վերջո իշխանությունը, ընդդիմությունը, քաղաքական ուժերով։ Նախ եւ առաջ նրանք, ովքեր 30 տարի խճացնում էին Հայաստանում կրթությունը, դաստիարակությունը, գաղափարախոսությունը, ազգային պետական մարդկային ջարդում մարդու քաղաքացու մեջ, այն առանցքը, որի շուրջ կառուցվում է ամեն ինչ։ Երկրորդ, այս իշխանությունները, որոնք փրփուրը բերաններից աչ ու ձախ ծփնելով, իբր ժողովրդավարություն քարոզելով, եկան ու սկսեցին ջարդել, կոտրել, նսեմացնել, խեղդել, հիասթափեցնել, ամենակարևորը հոգեպես հիասթափեցնել ու ջարդել քաղաքացիներին։ Ինչին մարդիկ հավատան նրանից հետո, երբ որ նորից եմ կրկնում, բերանը բացած, քրքուրը շկախ տալով աջ ու ձախ խոսում է պատժից, կոռուպցիայից, թալանից, այդ ամենի նկատմամբ պատժից, արդարությունից, հավասարությունից, հողերը չմսխելուց, վարկերը մարելուց, հիվանդներին բուժելուց, հարուստներին օրենքի դաշտ բերելուց, ընկճվածներին և ընչազուրկներին ապահովելուց, խաղաղությունից, կայունությունից բերում ու քանդում է այդ սաղանում ուղիղ հակառակը, դրանից հետո մարդիկ ինչի պետք է հավատան, դեգրադացիան քաղաքացու հանդեպ, պլանավորած 5 տարի շատ խիտ ինտենսիվությամբ դեգրադացնում են Հայաստանի Հանրապետության առանց այն էլ 30 տարի ամենևին էլ ոչ զարգացման ճանապարհը բռնած քաղաքացիներին։ Ոստի հետևանք է սա լինելու։ Բայց քաղաքացիները մարդ մնաց Հայաստանում 5 տարվա մեջ, ով մտածող էր, ով պայքարող էր, վերջնականապես կամ լքեց Հայաստանը, կամ մահացավ բանտերում կամ սրտի պատվածից իրանց տներում, կամ չգիտեմ, այլևայլվել են մարդիկ, սա այն թեմանա, որը խոսվում է ամեն տեղ, վստահ եմ դուք էլ եք սրա մասին խոսում, շրջապատում, անձնական միջավայրում, խոսում են մարդիկ տրանսպորտում, խոսում են տանը, աշխատանքի տեղը, ամեն տեղ ապաթիայից, հուսահատությունից, մանտրաժից թույլ տվեք առօրյա խոսակցական ժողովրդի կողմից սիրված արտահայտություն, այս մանտրաժից դուք գալու համար Նիկոլին պետք է իջեցնել ասֆալտին, ընտեղ որտեղից, որ նրան բերեցին 18 թվականին։ Պարոն Ռիխանյան, հենց նոր մենք տեղեկություն ստացանք, որ իրավիճակը արդեն պատերազմական է Արցախում, մտավախություն չունեք, որ չենք հասցնի պարզապես որևէ կերպ իշխանապահություն ունենալու և այս իրավիճակում էլ ունենալու ենք Գերագույն գլխավոր հրամանատար Նիկոլ Փաշինյան։ Շատ մեծ մտավախություն ունեմ,
6 օր առաջ ուղիղ հայտարարություն արեցի, որ ժամեր են մնացել պատերազմին, եթե ոչինչ չփոխվի։ Ռոպե առաջ ժողովուրդը պիտի դուրս գա փողոց։ Ռոպե առաջ։ Այդ թվում պատերազմական իրավիճակ։ Շնորհակալ եմ, պարոն Երխանյան։ Ես եմ շնորհակալ, ցավոք խոսում ենք շատ ծանր իրադրության մեջ գտնվող մեր երկրի պայմաններում, հուսանք, որ ամենայն դեպս ողջամտությունը կհաղթարի։ Ասելիք ունեք ձեր ընտրողներին, պարոն Ուրիխանյան, այս պայդրությամբ։ Շնորհակալական զգացում բոլոր նրանց, ովքեր դեմ են այս իրավիճակին, չեն ուզում և չեն պատրաստվում հաշտվել ու պատրաստվեք փողոց դուրս գալու։ Պատրաստվեք փողոց դուրս գալու, սա է։ Շնորհակալություն։